Anun hor yevort vo yevo kunis serpo amen. Der. Yete im shirtunk neres panas imperanas ko ornutyunat bidi erke. Ornial la hamako ye miasnagan an pajenli surp yerortutyuna hayre vortin yev surp okin ajem yev misht yev havidyanas havidenits amen. Pari Luis, pari Aravot, սիրելի քույրերը եղբայրներ, հարգելի հայրենիներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանից արակելական եկեցած եղբայրության հոգեոր անուններով։ Եկը փարապանենք իր Սուրբ անունը։ Փառք Աստծո գսենք Արավոդյան առաջին վարգաներեն, մեր երախտագիտությունը գայտնենք հոր Աստծո, որ իր շնորհքով եւ ողորմությամբ կքոյարենք մենք ամեն օր գշնչենք, մեր ծրակիները գիրակորձենք, եւ առանց անոր ոչ մեկ դերև գշարժի գսե Աստծո խոսքը։ Եվ մեր աղոթքն է, եւ մաղթանքն է, որ այսօրն ալ խաղությամբ սկսինք, բարիով սկսինք, համբերությամբ սկսինք, լավ դրամատուրգիայով սկսինք, առանց թշկոհելու սկսինք, և քողունակությամբ սկսենք։ Այսօր միդենտեցեմ եդեվյալ խորակրով հատվածը։ Հիշեցնենք Աստծո իր խոստումները։ Թուն սիրտե, անշուշտ կեզի փարիք պիտի ընեմ, ու քու սերունդդ ձով ավազին չափ պիտի ընեմ, որ շատութենեն չի համրվիր։ Ձրնտոց 32:12 Հագոբ գիհիշեցնե Աստծո իր գատարած խոստումները։ Հագոբի նրածը ծևականություն չէր, ոչ ազաստված համոզելու փորձը։ Ան իր ամբողջ բադուով, սրդով կհավատար Աստծո գատարած խոստումներուն, գարչած էր անոնց ու կբահանջեր անոնց գատարումը։ Այսպիսին պետք է ըլլա հավատացյալ մարդը։ Աստված գուզե, որ հավատանք իր խոստումներուն ու կարչինք անոնց, հետաբնդենք զանոնք ու բանչենք անոնց գադարումը մեր գյանքերուն մեջ, օրինակ գրնանք աղոթել ու սել։ Դեր թունը սիր, ինձ եկողը պիտի չմերժեմ, Հովհաննես 6:37 Ահա քեզի եկած եմ դեր, զիս մի մերժեր։ Դեր թուն խոստացար, որ եթե մեկը հոգնած եւ փեռնավորված գսկա եւ քեզի կա, թուն իրեն հանգիս պիտի դաս, Մատթեոս 11:28 Ահա քեզի եկած եմ հոգնած ու գյանքի մտահոգություններով փեռնավորված, հանգիս տուր ինձի դեր, թունը սիր։ Խնդրեցեք Աստուծմե պիտի դրվի ձեզի, Մատթեոս 7:7 Դեր ահա գխնդրեմ քեզմե, գխնդրեմ զորակցությունդ ընդեմ գյանքի հարաձանգներուն, գխնդրեմ օգնությունդ եւ թաշտիտ մեջ գկործեմ։ Ուրեմն հավատքով գարչիլ Աստծո խոստումներուն, Աստծո հանդեպ վստահության արդարադրություն է։ Թող այս հատվածին խորհրդածությամբ սկսենք մեր օրը, սիրելիներ։ Օրը գրնա անանգալներով լեցուն լալ, թարնություններով լեցուն լալ, բայց միշտ պատրաստ լան կյանքի անընկալներուն թիմաց, որտեղ մահը եւ կյանքը միշտ իրար հետ հավասարաչափ կգալեն, սիրերներ։ Պատրաստ լան մահվան քաղաքարին, որտեղ եւ պատրաստրինք ամեն բանի հեզասահ կընտանա եւ կյանքը թյուրին կգալենք։ Ձեզի գմախտենք ուժգարողություն, իմաստություն, համբերություն, գորով եւ քաջություն բայկարելու ցանկի փոլոր փորձություններուն եւ դժվարություններուն դեմ։ Ըլլանք միշտ մենք կործածրողը թելադրելը առաջ, պատկամելը առաջ, որեւ մարդիկ այլևս խոսքին չեն հավատալ, սերներ, կործնական զարայության գավարան, կործնական ցանկին գավարան,
առաջ ես եւ յետքը սպասեմ քեզ այս սկզբունքով։ Որոշ շատ անգամ մենք կգնգալենք առանց մենք մեր ծառայությունները եւ բարդականությունները գադարելու։ Եվ անհամար թերի գլան մեր խոսքերը, պատկանները, մեր ջախոսությունները, բայց բորնալ օդի մեջ կծնդին, որովհետեւ ոչ մեկ իմաստ գծկեն իրենց երին, որովհետեւ զայն մենք կորզացող չենք։ Ըլանք անգերց եւ բարգեշտ, գեղձիկ եւ շողոքորտություն իրենց կենք սիրներ, թիմակավոր չլանք, երեսիտ պամը սեմ գրնագետ տաշունհարեմ, այս մեկը սատանային նգարակրին հարիր է։ Արոսություն մեր բոլոր դարաբող հոգիներուն, մխիթարություն սկավորներուն, իսկ աշխատանք մեր երդասարդներուն, իմաստություն մեր ուսանողներուն, փուշկույդերուն համբերություն, համբերություն, համբերություն։ Խաղալ եպալի որ ձեզի սերներ։